Յա, նկարում եք։ Ուրեմն ես Դուրումյան պայծիկն եմ, ու ես երևի թե Հայաստանի ամենամեծ, ամենահզոր, ամենաակտիվ ակտիվիստն եմ։ Ես ակտիվ եմ, ահավոր ակտիվ, սենց ակտիվ, եռմա, հա, ակտիվիստ եմ, քաղաքական, ոչ քաղաքական, այդպես տարբեր էլի, սոցիալական բան։ Հա, ինչ լինում է, ես պետք է ոնց որ պայքարեմ։ Ինչ միտինգ լինի, ես այնտեղ միշտ պետք է լինեմ։ Ու կարևոր չի, որ ուժն է, իմ համար вообще պոֆիգու է։ Ասենք գնում եմ ու մասնակցում եմ, էլի, ես մասնակից եմ։ Մասնագիտությամբ մասնակից եմ, вообще, ի ծնե, ու տենց ինչ լինում է, ասենք Քոչարյանի միտինգն է, գնում եմ այնտեղ, գոռում եմ, կեցցե Քոչարյանը, բան, այս ռեժիմը, այս ներկա ռեժիմը օր առաջ պիտի հեռանա, բան, գոռում, խժժում, այնտեղ դուդուկ զուռնա եմ լսում, բան, տենց կայֆավատ են կլնում եմ Ֆրանսիայի հրապարակում, բանում, հա, հետո ասենք, բանը, ասենք Սերժի աջակիցներն են ինչ-որ բան կազմակերպում, վազում եմ, թռնում եմ այնտեղ, սկիզբ չեմ էլ հագնվում մեկ-մեկ, տենց առանց տրուսիկ մայք, բան, վազում եմ այնտեղ, գոռում եմ, բա, էս, բան, կեցցե Սերժ Սարգսյանը, կեցցե ՀՀԿ-ն, բան, ճիշտ ասած, մի անգամ շփոթվել էի, տենց գնացել էի, բան, էլի Սերժի միտինգն էր, ուղղակի դե շփոթել էի լոզունգները, դե հասկանում եք, օրական 6-ը տեղ եմ գնում, դե ասենք շփոթում եմ, էլի, հա, մտա դե ասցի, քայլ արա, մերժիր Սերժին, բան, տվին, в общем, տենց մի թեթև ֆիզիկական տենց ուժ կիրառեցին, տենց թեթև բան էլի, հա, в общем, այդ Սերժից հետո, ասենք Նիկոլը, ինչ-որ նիկոլականները միտինգ են անում, ասենք հպարտ քաղաքացիներով, բան, արա վազում եմ այնտեղ, ինչ-որ պառավ ծյոցերը, բան, բիծեքը, բան, անատամ, մանատամ, ինչ-որ մարդիկ են, բան, ես էլ եմ, մեջները խառնվում եմ, ասում եմ, թաղեմ նախկինների բոյը, նախկինների վերադարձ չի լինելու, սենց բաներ եմ գոռում, ասում ես ակտիվիստ եմ, կեցենք մենք, բան, գոռում, ղժում, ճվում, բան, հետո տես տենց հոգնած հենց շարժվում եմ, դե օքեյ Google եմ անում, ա, տենամ էլի, ասում եմ, օքեյ Google, որտեղ կա, ուրդե ենք բանը, միտինգը թափթազա, հա, մեկ էլ տենում եմ, ասենք Բևեռն ա, բան անում, ինչ-որ տեղ հավաքվել է, ասենք խոսքի օպերա, հա, դրանք մոռացել են, որ օպերան խոսքի երգել պարելու տեղ է, էլի, ոչ թե, ասենք, տենց բևեռացնել մեզիկ, հա, գնում եմ Բևեռի, այնտեղ եմ կայնում, ասում եմ, բա, սենց, ընենց, սրանց ռադանենք, նրանց բերենք, սրանց քանդենք, Վիլսոնյան պայմանագիր, բան, սենց բաներ եմ ղժում, ճվում, բան, կեցցե Վիլսոնը, բան, հա, այդտեղ էլ ղժղժում, սենց մեջս էներգիան հանում եմ, հետո վազում եմ, ասենք, ինձ մեկ, ասենք, Լուսավոր Հայաստանն է, ասենք, կամ դաժե չկա հիմա Լուսավոր Հայաստան, ես մեկը գնում եմ Լուսավոր Հայաստանի միտինգներին, էլի գոռում եմ, լուսավոր լինենք, լուսներս բարի լինի, սենց բաներ եմ գոռում, լամպուշկա եմ հետս տանում, հա, որ յանի լուսավոր լինի, էլի, այդպես ֆանարիկ եմ վառում մարդկանց դեմ, սֆատներին սենց գցում, ասում եմ, լուսավոր լինեք, բան, ձեր լուսավոր տիրում է, ոչ սենց ակտիվ, ակտիվ, սենց մեջս եռում է, եռում է, ասենք, բանը, Ծառուկյանի բանը, գնում եմ Կոտայքի մարզ, այնտեղ միտինգ ըլնի, չլնի, ղժում եմ, կեցցե մեր պարոն Ծառուկյանը, մեր հսկա, մեր բանը, այդ սաղ, գնում եմ Շանգրիլա կազինոյի մոտ, ասում եմ, ապրեք, ապրեք Շանգրիլա, այտենց բան արեք, մեր ժողովրդի փողերը հետ բերեք, բան, ոչ շատ եռում եմ, եռում եմ, էլի։ Ու ասենք, չգիտեմ, Քոր Լևոնի համար եմ գնում ղժղժում, չնայած դրա համար вообще միտինգ չեն անում, դրա աջակիցները։ Հա, բայց ես մեկ ասենց աչքս սենց եմ անում, յանի ես էլ եմ քոռ, էլի։ Հա, գնում եմ, գոռում եմ, բա մեր Լևոնի աչքը, Սաշիկն է 50-50 արել աչքերը, բան, թաղեմ սրանց բոյը, թաղեմ նրանց բոյը, ոչ եմ Լևոն վերադարձի, մենակ դու ես մեր փրկիչը, բան, սենց ղժում, ճվում, ես կոտորում եմ, կոտորում, կոտորվում եմ, էլի, հա, ինքնամոռաց, անխնա, կոտորվում եմ, հա։ Էլ ովքեր էին դրանց մեջ այդ բաների այդ, ոչ ինձ մեկ է, այն Զավենովն ա, Մավենովն ա, դրանց միտինգներին եմ գնում, Խզմալյանի միտինգին եմ գնում, այն մեկը կա այն, հա, Եվրոպա մետը, Եվրոպա գետը, ինչը, գնում եմ այդտեղ, դրա միտինգներին սկսում եմ գոռալ, ասենք, հեր շմբգցեմ դրե շնդը, սենց եմ գոռում, որովհետև մեկը, դե եթե ուշադիր լսեք Խզմալյանին, էլի նույն բան չես հասկանում ինչ ա խոսում, ես էլ այդ նույն ձև շնդը դու, սենց բաներ եմ խոսում, էլի սենց ինքնամոռաց, գլուխս պատերով տալով, բան, հա, բայց այդտենց օրեր ա լինում, որ ասենք բան չի լինում, ոչ ոք, ասենք, միտինգ չի անում, ու տե մոտս ընկճախտ ա սկսում, ախպեր, դեպրեսիայի մեջ եմ ընկնում, հա, դե ստրեսային վիճակների մեջ եմ ընկնում, չգիտեմ ինչ անեմ, սկսում եմ բան, հելնել փողոց փակել, հա, այդ պահին, ասենք, ոչ ոք չի փակում փողը, ես հելնում եմ, սենց ինքնամոռաց, սկսում եմ այն նստարանները, քաշեմ տալի մենակով, ծանր նստարանները, Փողոցներն եմ փակում, ավտոների վրա եմ թքում, քար եմ շպրտում այդ պարբրիզների վրա, ոչ վազում եմ ավտոյի հետևից ցենց եմ բագաժնիկը բացում եմ, մեջի վեշերը թափում եմ ներքև, բան թքում եմ տրամվեկի վրա, տրիլիբուզների վրա, ոչ ասես կատղած, իրենք գժված այդպես բաներ եմ անում։ Հետո ասենք գնում եմ, ասենք արդեն բոյկոտը, ասենք վերջացել է, ասենք ոչ մի բոյկոտ այն վաղտ էլ չկար, ասենք գնում էի բոյկոտում էի, մտնում էի տրիլիբուզ, ավտոբուզ, անդե էլի չկա դրանց մեջ բաները, գազել, մազել, մտնում էի բոյկոտում էի, սաղին սենց վարորդից բռնած, վարորդին երկու անգամ էի բոյկոտում սաղի աչքի առաջ։ Ու տես բոյկոտելով բան ոչ մի կոպեկ չէի մուծում, հելնում էի, գնում էի, ոնց որ իմ քաղաքական պարտքը, քաղաքացիական պարտքը ոնց որ կատարում էի, էլի, հա։ Եթե вообще բան չինում, ուղղակի հելնում եմ փողոց ու սենց կանգնում եմ, մի հատ ասես բան լոզունգ եմ պահում, բան, ասենք, կրիչ դիմակ, փրկիր կյանքեր, բան, սենց բաներ եմ ղժում, բան, մարդիկ սենց նայում են վրես, մի երկու անգամ սկորը էին կանչի։ Կրիչ դիմակ, փրկիր կյանքեր, բան, ու եթե այդ էլ չի լինում, գնում եմ, ասենք, բանվորի արձանի տակ եմ կայնում, բան, գոռում եմ ոչ Ստամբուլյան կոնվենցիային, ասենք ոչ Ստամբուլյան կոնվենցիային, ղժում եմ, ճվում եմ, էլի մարդ մուրթ եմ քաշքշում, ինձ են քաշքշում, ոչ եմ, սենց կյանքս ոնց որ շատ ակտիվ անցնում, թույն է, էլի, բան, շատ թույն է, հա։ Այդպես մեկ-մեկ որ սկորեր են կանչում, դա ասում են երևի Յան տարած է, էլի, այս ակտիվիստի։ Տանում են գցում են բան, գժանոց, արանտեղ էլ եմ սկսում միտինգներ անել, այս գժերին տփում եմ, այս գժերին բան եմ անում, հենց եմ պրոպագանդա եմ անում, ամեն օր սրսկում եմ մեջները, որ նախկիններն են մեղավոր, որ ոբշի մեր հողերը բանն են հանձնել, Սերժ Նուրովն են հանձնել հələ 1941 թվականին, ասես բաներ եմ խոսում, որ Կուրիլյան կղզիները հանձնել են, Սերժ Նուրովն են հանձնել ռուսներին, բա ղժում, ճվում, բան, այդուց հանում ռադ են անում, այստեղներն եմ հասցնում, հա, ռադ են անում գժանոցից, պրյամիկոյ գնում եմ բան, ախպեր, Մոսկովյան փողոց, Մոսկովյան փողոցում կայնում եմ ու սկսում եմ ասես միզել, հենց փողոցի մեջտեղ, որ հարցնում են, ասենք, ես ինչ ես անում, ասում եմ, էսի Մոսկովյան է, չէ, այս փողոցը, այսինքն այս փողոցը Կրեմլի շպիոն է, ախպեր, Կրեմլի ագենտ է, թքեմ ես դրանց վրա, բան, իրանք մեզի դավաճանել են, բան, գնում եմ Գրիբոյեդովա, ինչա, այն Սնկակերյանը, ինչա, դրա այդ հուշարձանա, արձանա, ես իմ ինչա, այնտեղ որ ծաղիկ են մեկ-մեկ դնում, վերցնում եմ ծաղիկները փրթում շպրտում եմ, գնում եմ բան, Պուշկինի փողոց եմ գնում, բա, Պուշկինը դե, ռսի շպիոն է, Կրեմլի ագենտ է Պուշկինը եղել, չէ՞ միշտ։ Պուշկինի վրա էլ եմ տենց օբշի թքում, ղժում, ճվում, թաղեմ բան, ռսների բոյ, ռսի ագենտներ, գռում, ճվում, բան, ոչ, ահա որ հիմա քաղաքի բոլոր պարեկներով, բաներով, մլիցեկով, ինձ բոլորը ճանաչում են, արդեն բանի տեղ էլ չեն դնում, ճիշտ ասած։ Հիմա էլ այսօր գրեցի բանին, այն մի հատ տենց էլի ակտիվիստ կա, Վարդգես Գասպարի, այն մեկը կա, որ սենց ինչ ելնում է, գնում է ասֆալտին փռվում է։ Հա, սկսել եմ սրա հետ փռվել։ Էդի ուր որ դե փռվի, գնում եմ հետը փռվում եմ։ Ասֆալտին եմ փռվում, սկսում եմ գոռալ, բան, կրիչ դիմակ, փրկիչ, կյանքեր, բան, սենց բան, դաժե Վարդգես Գասպարին վրես, ասենք, այնց անեմ, տիպ էս գիժով է, էլի։ Հա, այդ կարգի ակտիվ եմ հասկանում, ժողովուրդ ջան, որովհետև մեր հայու գենը մենք, բան ենք, մենք պայքարող տեսակ ենք, պայքարով, պայքարչիստ տեսակ ենք։ Մեզ ամեն ինչ մեզ դուր չի գալի, հասկանում, մենք սովոր ենք բողոքել։ Հիմա մեզ, ասենք, վերևից մի հատ մեշուկ ոսկին գնի գլխներից, էլի կբողոքենք։ Կասենք, արա, կամ արա ցավում է գլուխը, անգեր ջան։ Չնայած այնտեղ, ասենք, 5 միլիոնի ոսկի կա, մեկա բողոքում ենք, յանեմ էս երկիրը երկիր չի, օդից պտի ընկներ, հենց գլխից քյալից պտի ընկներ, արա, հայի բախտ է, էլի բան, արա հորը սար է, բան, ման, էս ինչա, շուն բախտ ունեն են արտասահմանցիք, բան, սենց բաներ եմ խոսում։ Բան, սփյուռքահայերի դեմ եմ սկսում խոսալ, հետո կողմ եմ սկսում խոսալ, որ մալադեց սփյուռքահայությունը։ Հետո դրանից հետո վազում եմ բան, ասենք, Քաթարի կամ չգիտեմ, բանի, Պոլշայի դեսպանատան կողքը, կայնում եմ, գոռում եմ, ղժում եմ, կեցցե Քաթարը, էլի խառնում եմ մեկ-մեկ տեղերով, ասենք, Իսրայելի դեսպանատան դեմը գոռում եմ, կեցցե բան, Եգիպտոսը, Եբիկտոսը, եբիկտացիք, կեցցեք, բան, հետո գնում եմ Եբիկտոսի, բան, այդ բանի դեսպանատան մոտ, գոռում եմ, կեցցե բանը, ինչ էր այդ, Նետանյախուն, բա սենց, ոչ սենց, չգիտեմ, դաժե ես նույնիսկ այդ պահին, որ առավոտ զարթնում եմ, չգիտեմ այդ պահին ուր եմ գնալու։ Անենց օրեր ա լինում, որ ամեն տեղ եմ հանձնում, ամեն տեղ գնում եմ, Քոչարյանա, Սերժա, Նիկոլա, Քորլևոնականա, Բևեռականա, Լուսավոր Հայաստանականա, Խզմալյանա, խառը-մառը սաղ ամեն տեղ մասնակցում եմ, բոլորը վրես են նայում, որովհետև տեսել են, ասենք ուրիշ տեղ եմ եղել, ասում են, արա, դու երևի դու մարդը գիտի ինչ անում է, հա։ Ոչ, ժողովուրդ ջան, ուզում եմ ասեմ, մենք հայերս պիտի միշտ ակտիվ լինենք, որ մեզ ոնց որ չճնշեն։ Թե չէ մենք ճնշված ենք, տեսնում եք, այս սահմանները, հա, սահմանել եմ գնում, գնում եմ ամեն օր գնում եմ սահման պահելու, գնում եմ պոստեր, ասում եմ թողեք ինձ, ուզում եմ գնամ Հադրութի պոստերը պահեմ, բան, արա ասում են գնա, էլ արա, այսի գիժա, արա, էլի ղրկում են գժանոց, էլի գժերի հետ ռաստում, ոչ տուրուդմփոց, բան, քացով իջնում են բերնին, այն մեկը ես իմ ինչ գլխավոր բժիշկն ա գալի, ասում եմ, որ դու քու տիրում մերն ելն է, բոքսում եմ սրան, ասում եմ, գոռում եմ այդ բոքսելու ընթացքում, գոռում եմ ոչ Ստամբուլյան կոնվենցիային, ոչ նա գժանոց, ժողովուրդ ջան, ես ուզում եմ, որ մեր հայ ազգը, դուք էլ այ իմ նման ակտիվ լինեք։ Եթե մենք ակտիվ լինենք, ուրեմն դա նշանակում է, որ բան, ապագա կա։ Կա ապագա։ Կեցցե Նիկոլ Փաշինյանը եւ Ռոբերտ Քոչարյանը։ Ոչ կեցցե Ստամբուլյան կոնվենցիան, բայց կեցցե Սերժ Սարգսյանը եւ կեցցե Բևեռը, որը բևեռում է մեզ ու լուսավոր Հայաստանը ոնց որ լուսավորում է մեր բան տկլոր մասերը։ Այսքանը։